Հարաչունքի, անկանոներ է խա։ Չեմ գալիս, որ գնանքտուն ջղայնանալու ես վրա։ Եթե հանկարծ շատ կջղայնանա, կգաս մեր տունը։ Մեկավոր մեր տունը փոսա, ինչքան խելար կա հոսա։ Հավ, եթե ստեղ հավ կա, ուրեմն հավանոց էլ կլինի։ Վայ, իրա։ Անունդ ի՞նչ աղջիկ է։ Լիլիթ Դավիդովնա։ Ինչ էլ տարօրինակ ազգանուն ունես։ Լևոն, Սոնային ես սիրահարված։ Չէ, այն չես խոսում։ Այ բժշկուի ջան, այդ ի՞նչ ես անում։ Ես կբրթեմ, դե մեկնումեկը պետքա բրթի, չէ՞, ամոթ այս երեխուն հասցնենք տուն, ոչ չի մնալու ճանապարհներին։ Ասյան որսեն սաղ թարս են անում, հաստատ դեռնաբերչի են։ Բաղոպար ջան, ի՞նչ հալ են, չո՞վ օգնենք։ Լիլիթ, Լիլիթ!